Ողջույն ձեզ սիրելի հարազատներ, Փարիրուս ձեր բոլորին, հույսով որ ամեն կտալ Տեր Իսուս Քրիստոսով զորեղ եւ առողջ եք։ Վստահ եմ, որ բոլորիս կյանքի մեջ եղած են բահեր, եւ թերևս ալ նաեւ այսօր ալ կան բահեր, երբ հուսահատության, նեղության, ցավի դարաբանքի մեջ եք։ Թերևս ոմանք այս պահուն գործի ահավոր նեղության մեջ են։ Թերևս ոմանք իրենց զավակներու ցավին մեջ են։ Թերևս ոմանք իրենց անձնական մարմնի առողջության դարաբանքի մեջ են։ Որու պետք է հուսալ սիրելիներ։ Բնականաբար Աստծո։ Բայց որքան պետք է հուսալ, մինչև երբ պետք է հուսալ։ Ամենից դժվար բանն է հուսալը, հույսը չգործընցնելը։ Բայց սիրելի հայրեր, մայրեր, քույրեր, եղբայրներ, եթե 1000 անգամ ինակ քեդին եւ հույս չունենաք, մեկը ցեզ պիտի փարսացնե, Աստված ինքն է, որ ցեզ պիտի փարսացնե, ուղարկելով իր ծավակներեն մեկը, իր ռեշտակներեն մեկը, ուղարկելով իր արաքյալներեն մեկը, ուղարկելով ցեզ ուրիշներու ցանկին մեջը, ադրամար միշտ պետք է հուսալ Աստծո։ Եվ երբեմն Աստծո պատասխանը սիրելիներ գանուղ չի աստիր, երբեմն Աստծո պատասխանը շատ զարմանելի գլա, երբեմն գաղութենք, գհուսանք, բայց այդ հույսնալ գմարի գարձեք, թե բայց հանգարձ Աստված ճիշտ այդ բահուն է, որ գործե եւ իր օկրության աչը գերգարե։ Օրմը սիրելի հարազատներ, նավակ մը գխորդակվի ձովուն վրա, եւ միայն մեկ հոգի գազադի եւ գահասնի ծամակ, գղզիմներ, բզդիկ գղզիմը։ Այս մարդը, երբ որ գստապի իր վիճակեն, նավագեն խորդակված, ուրեմ դախտակները գհավաքե, եւ գղզի փերելով բզդիկ դնակ մը գշինե իրեն համար, որբեսի պաշտպանվի արևեն, անցրևեն, որբեսի կարողանա անոր մեջը ապրիլ, մինչև կոնե հանգարց նավակ մայ դեղեն անցնի եւ ինք փրկբի։ Եվ ամեն անգամ, որ հերույեն նավակ տեսած է, բորացեր է, ցատկրդած է, ամեն ձև փորձած է, որպեսզի անոնց ուշադրությունը կրաբե, բայց չի եղած։ Օր մնալ սիրելներ, երբ ինք կացած էր գղզին վրա ճաշ պնդրելու, թե ինչ կրնա ուդել, վերադարձին գտեսնե, որ իր դունը, այդ դնագը, որ շինած էր, գրակ բռնած էր, բռնկած էր, եւ ահա որ ձևով գայրեր, այնքան հուսահատություն գուկա վրան, այնքան հուսահատություն գուկա, որ այդ գղզին վրա միակ բանը, որ մնացած էր, այդ հյուղագն էր, եւ ահա վասի գայրեր, այդ ալ գայրեր, եւ արցունքը աչկերուն, աչկեր գպագե, քիշեր գլա, եւ գտեսնե իր դնագին այրվիլը, եւ փամը չի գրնարնել, ոչ մեկ ձևով չի գրնար մարել զայն։ Եվ հանգարց ինքը, ուրեմն սիրելներ, քունի մտնելով աչկերը գպագե, հանգարց արավոտյան թեմ ոտքի ծայներ գլսե, աչկերը գպանա հուսահատած, բայց գտեսնե, որ քովը մարդիկ կան, եւ մեծ նամը կանգնած է ձովի ձերքին, աչկերը բարալով, թե գզարմնա եւ թե ուրախանա։ Հանգարձ ուրեմն նավաստին գսե, երբ որ քիշերով տեսանք քու գրագդ, քիցանք որ նշան մնի այս մեկը եւ մարդ կա այստեղը, ադորամար նավագը դեպի այս կողմ ուղեցինք, որ քեզ ազատենք։ Սիրելներ, Աստված զարմանալի գերբով գործե։ Տեսեք, այս մարդը իր վերջին հույսն էր իր դունը, եւ երբ գրակ այրեցավ այդ դունը, անիկա նշան եղավ, որպեսզի ինք փրկվի։ Երբեմն մեր ցանկին մեջ, սիրելներ, վերջին հույս ունենք, որ եթե այս ըլլա վերջացավ, պիտի անպայմանորեն կորց գտնեմ, հաջողություն գտնեմ, կամ բժշկություն գտնեմ, կամ ոչ է մեկ բան, եւ այդ հույսն ալ գմարի, եւ մենք հուսահատության գինանք։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ինչ որ մարդոց համար անգարելի է, Աստծո համար գարելի է։ Ադորամար երբեք մի ուսակ, այն բահուն, երբ սկացիք, որ ձեր հույսը մարած է,
այնադեն հուսացեք Աստուծո։ Այն բահում, որ սկացիք, որ դուք շատ դգարեք, այնադեն ձեր աչքերը ուղեցեք երկինք, որովհետև Աստված իր զավակներուն ամոթով բիրի չծկե երբեք։ Հետևաբար սիրելներ, Աստված 1001 միջոց ունի մեզ փրկելու, կարևորը, որ մենք մեր հույսը դիրոջ վրա են երբեք չգդրենք։ Աստված ձեզ օգնե, Աստված ձեզ զորացնե, և Աստված ձեզ արադաբես իր օրդությամբ լիացնե։ Բարի օր ձեր բոլորին։